Ձեր կարծիքով Նիկոլ Փաշինյանն է այն մարդը, ով բերելու է խաղաղություն։ Ոչ, ոչ եւ ոչ։ Ժողովուրդը չարաչար սխալվի, եթե նորից նրան ընտրեց։ Հայաստան չի լինելու։ Էդ իմացեք։ Հայաստանը կվերանա երկրի երեսից։ Դա ինչ է նշանակում։ Թշնամի երկիրը ռազմանագացվի, ինքը ասում է ես ռազմական ծախսեր չեմ նախատեսել։ Խնդրեմ, դա ինչ կնշանակի։ Նրանց թելով է ինքը թելված։ Անպայման չէ Փաշինյանը, մի հոգի մենոր բերե։ Մի հոգի մենորա բերել էս մեր հայ ազգին բերել մի հատ այն մեր էս բերել մենք սաղս խախանդ ապրենք։ Դե ես չգիտեմ, քաղաքականությունը չեմ հասկնա։ Եթե ուզում ես խաղաղություն անես, ուրեմն դեմդ կանգնած չարին պետք է սատկացնես կամ իրա տեղը ցույց տաս։ Մենք չպետք է վախենանք։ Մենք մեր այդ մադաղ սերունդը կորցրեցինք, որ հիմա էլ Ալիևը կասի, էս տուր, էն տուր, տվող էին այն ժամանակ, տային այդքան երեխան չեշտային պարգեին։